Հոլիվուդյան սեքս սկանդալները համաճարակի պես տարածվում են հեղինակավոր այլ կառույցների վրա։ Աղմկահարույց սկանդալի պատճառով գրականության Նոբելյան այս տարվա մրցանակաբաշխությունը հետաձգվում է։ Չի բացառվում, որ այն ընդհանրապես չկայանա։ Մրցանակաբաշխության պատմության մեջ նման նախադեպ եղել է 75 տարի առաջ։ 1943-ին մրցանակաբաշխությունը չկայացավ երկրորդ աշխարհամարտի պատճառով։ King Gustav Adolf of Sweden presented them for achievements in medicine, chemistry, physics and literature. Շվեդական ակադեմիայի համար սեքս սկանդալի գլխավոր հերոսին լուսանկարիչ Ժան-Կլոդ Արնոյին ներկայացված սեռական ոտնձգությունների մեղադրանքները ծանրակշիռ պատճառ են մրցանակաբաշխությունը չեղարկելու համար։ 18 կին Արնոյին մեղադրել են իրենց հանդեպ սեռական ոտնձգությունների մեջ։ Նրա հասցեին հնչած մեղադրանքների ֆոնին ակադեմիայի 6 անդամ պաշտոնաթող եղավ, այդ թվում ինքը՝ լուսանկարիչն ու կազմակերպության ղեկավար Զարա Դանիուսը։ Աղմկահարույց զարգացումներին միջամտել է Շվեդիայի թագավորը։ Վերջին զարգացումների ֆոնին ես որոշում եմ կայացրել չեղարկել ակադեմիայում ծմահ աշխատելու կարգը, այսուհետև ակադեմիայի անդամներն իրավունք ունեն ինքնակամ լքել իրենց պաշտոնները։ Լուսանկարիչ Ժան-Կլոդ Արնոն, հայտնի բանաստեղծ, ի դեպ նույնպես ակադեմիայի անդամ Կատարինա Ֆրոստենսոնի ամուսինն է։ Շվեդիայի մշակութային կյանքում ազդեցիկ ու հեղինակավոր ամուսինները ղեկավարում էին ֆորում մշակութային ակումբը, որը գրանտներ էր ստանում Նոբելյան ֆոնդից։ Հիմա ֆորումի գոյությունը նույնպես կասկածի տակ է։ Նոբելյան իրարանցումը կապված է նաև մի շարք ակադեմիկոսների կողմից գաղտնիության խիստ պայմանը խախտելու հետ։ Մինչև Նոբելյան ակումբը պաշտոնապես կհայտարարեր մրցանակների թեկնածուների անունները, հավակնորդների գրեթե ամբողջ ցուցակը հայտնի էր։ Արնոն ու ևս 3 ակադեմիկոսներ հեռացել են նաև այս մեղադրանքների պատճառով։ Վերջին սոցհարցումները հաստատում են, ակադեմիայի հեղինակությունը երբևէ այսքան ցածր չի եղել։ Վտանգված է ակադեմիայի գոյությունն ընդհանրապես։ Ակադեմիան թայմաութ է վերցնում ու հետաձգում է 2018-ի մրցանակաբաշխությունը։ Գրականագետներին ու գրողներին հուսադրում է այն, որ ակադեմիան խոստացել է 2019-ին շնորհել 2 մրցանակ։ Գանե Ղազարյան, ժամը լրատվական։